Անդրանիկ Օզանյանի ծննդյան 157 ամյակին Հայաստանի ժողովրդական շարժումն այցելել է Եռաբլուր։ Հիշել են զորավարի գործն ու նշել, որ նրա բարոյական ազդեցությունը նկատելի է նաև այսօր։ Նա միակ հերոսն էր, որ իր ողջ եղած ժամանակ արժանացավ հայ ժողովրդի բարձր գնահատականի։ Նա այն հերոսն էր, որ իր ողջ եղած ժամանակ իր մասին տասնյակ հարյուրավոր երգեր գրվեցին։ Ժողովրդական շարժումը համոզված է, որ հատկապես այսօր Անդրանիկի մասին պատմելն ու զորավարի գործն արժևորելը շատ կարևոր է։ Մենք ոչ միայն հիշատակ ենք, որպես Անդրանիկ Օզանյանին ներկայացնում, այլ նաև մեզ համար ուղենիշ վաղվա ապագայի կերպարը, որ փոքր արու զավակները մեր բոլորի պետք է ունենան դա իրենց առջև և դրանով դա սիրակվեն։ Անդրանիկի շիրիմոց ժողովրդական շարժումը ստորագրահավաք սկսեց իշխանության հրաժարականի պահանջով։ Կազմակերպիչների խոսքով գիտեն, որ ստորագրություններն իշխանությանը չեն ստիպի հեռանալ։ Նախաձեռնությունը նրանց կարծիքով հիմք կստեղծի պայքարը շարունակելու համար։ Լենա Գևորգյան, ժամը լրատվականի համար։